դուս եւ կացախ օգտակար բաղադրատոմս, որը շատ լավ բուժարար է։ Օգտվում եմ FitHacker Ruiz, ներկայացրել է 168 EM-ը։ Արյան մեջ ճարպի մեծ քանակը հիմնականում պայմանավորված է կենսակերպով եւ անառողջ սննդի ընդունմամբ։ Մեր օգտագործած մթերքի մեծ մասն անառողջ ճարպեր է պարունակում։ Արդյունքում կարող են իհայտ գալ առողջության հետ կապված բազմաթիվ խնդիրներ։ Արյունը մաքրելու գործում օգնության կհասնի այս բնական միջոցը։ Բաղադրիչներ. 60 գրամ բնական խնձորի քացախ, 3 թզի չիր։ Պատրաստման եղանակը. Թզի վրա խնձորի քացախ լցրեք։ Թողեք ամբողջ գիշեր։ Առավոտյան կերեք թզի չիրը։ Խնձորի քացախը պահեք։ Հաջորդ օրը եւս հարկավոր է դրա մեջ 3 թզի չիր դնել։ Խնձորի քացախը կարելի է օգտագործել 7 օր։ Թուզը կկլանի դրա զգալի բաժինը։ Արյունը մաքրելու համար հարկավոր է սա շարունակել 14 օր։ Որպեսզի այն արդյունավետ լինի, հարկավոր է փոխել սննդակարգը եւ օգտագործել սնունդ, որը հարուստ է առողջ ճարպերով։ Միևնույն ժամանակ հարկավոր է ուշադրություն դարձնել նաեւ ֆիզիկական ակտիվությանը։